Facebook-յան ընկերներ, ես մի երկու բառով տեղեկացնեմ իրավիճակի մասին, ինչ է կատարվում, ինչ են ուզում ես 17+-ի հանցագործ տասովչիկները ինչ են ուզում լստացնեն։ Ես մի երկու բառով տեղեկացնեմ, որ բոլորդ իմանաք ինչ է կատարվում։ Առաջին հերթին սիրելի Facebook-յան ընկերներ, դուք բոլորդ գիտեք, օրինակ ես ոչ մեկին էլ չեմ պաշտպանում, առաջնահերթ ես պաշտպանում եմ ինքս ինձ, պաշտպանում եմ իմ ընտրությունս, պաշտպանում եմ իմ 3 տարվա առաջ արած հեղափոխությունս եւ իմ ընտրած վարչապետին։ Ես նորից եմ ասում, առաջին հերթին ես պաշտպանում եմ ինքս ինձ, իմ պրինցիպները եւ թույլ չեմ տալու ինչ որ մի հատ թալանչու, ինչ որ մի հատ լրփի լակոտի, ինչ որ մի հատ հաստավզի, ինչ որ մի հատ թաղի իրանց այդ արևի սրտով լավ տղեկ, բայց մեզ համար 10 ովչիկների, այդ 10 ովչիկներին կամ իրանց այդ պապաներին, որ մտածում են իրանք բեսամբ հաստափորեն, հաստավիզեն, փողեր ունեն, կարան իմ ձեռից իմ ընտրությունս խուժանի հանցագործի լեզվով ինձ հետ վարվեն, իմ ընտրությունս իմ ձեռքից գողանա։ Ինձ ոչ թավիշն է հետաքրում, ոչ մի բան էլ ինձ չի հետաքրում։ Ինձ ոչ մեկը ոչ կոչ արել, ոչ է կարա կոչ անի, ոչ է դրա իրավունք ունի, ես պաշտպանում եմ իմ իրավունքներս, իմ պրինցիպներս, այո, հիմա էլ եմ ասում, պետք լինի ես իմ կյանքից գնով, եթե այդ պահը ճոգեցի, որ ինչ որ մեկը անկախ հանուն ազգանունից, անկախ փողի քանակից, անկախ իրանց շրջապատից, իրանց այդ ճռիկ վռիկներից, որ ինչ որ մեկը փորձեց խուժանի լեզվով տիրանա իմ ընտրությանս, հաստատ հազարապատիկ պատասխանը ստանալու անմիջապես ընձնից որպես ընտրող քաղաքացի։ Ես նորից եմ ասում, ոչ մի հատ հաստավզի թալանչու, ոչ մի հատ 10 ովչիկի, ես թույլ չեմ տալ իմ ընտրությունը անօրինական ճանապարհներով գողանա իմ ձեռից կամ տիրանա իմ ընտրությանս։ Նորից եմ ասում, ընտրություն լինելու է միան ու միան օրենքի սահմաններում, երբ որ կլինի ընտրություններ, վարչապետ կփոխվի այն ժամանակ, երբ որ Հայաստանի Հանրապետության ընտրող քաղաքացին կեթա ընտրատեղամաս եւ իր ընտրությունով, իր քվեարկությամբ կորոշի Հայաստանի Հանրապետության վարչապետ ով պետք է լինի։ Միայն այդ դեպքում ընտրություն փոխվելու։ Թե նորից եմ ասում, թող այս 17+-ը իրենց այս 10 ովչիկներով, այս շմայսներով թող հանգարց մեր վրա չազդեն, մեզ չլսստեն, մեզ վրա նամակներ կամ բան չղրգեն, որ այ տեսեք ձեր հետևից գալու ենք, ձեզ խփելու ենք, ձեզ ենք անելու, լսեք այ բոզեր, լսեք ինչ եմ ասում։ Առաջին հերթին ես մի հատ կոչ եմ անում իրավապաշտ, ես հենց ինձ ոչ մեկը նամակ չի գրել, սիրելի Facebook-յան ընկերներ, հենց այսօր ես չնայած անունը չեմ ասի, ես հենց նոր 15 րոպե առաջ խոսում էի իմ լավ ընկերոջ հետ, որը նույնպես իմ ընկերն այո, ինքն էլ նույնպես պայքարում է իր գաղափարների, իր ընտրության եւ ամբողջ ուժով, հոգով, սրտով այդ մարդը պայքարում է իր ընտրության համար։ Այսօր կան մարդիկ, որ թույլ են տալի իրանց, զանգում են մեր ընկերոջը կամ նամակներ են ուղարկում կամ իրենց այդ 10 ովչիկների միջոցով խաբար են հասցնում, որ այն նայի, եթե դուք ձեզ խելոք չպահեք, այ որ դուք ձեր ընտրությունը պաշտպանեք, մենք ձեր հետևից կգանք եւ ձեզ կխփենք, ես կանենք, են կանեք։ Ուրեմն ես ուզում եմ առաջին հերթին դիմել մեր իրավապահ մարմիններին, մի հատ ծանոթացեք Facebook-ում ինչ է կատարվում, այս ինչ թաթաններ են տալիս մեզ ու մեր նման տղեկին, որ մենք պաշտպանում ենք մեր ընտրությունը, որ այդ թափթփունքներին թույլ չենք տալիս տիրանան մեր ընտրությանը, հլա մի հատ ծանոթացեք, մի հատ մտեք Facebook, հլա մի հատ տեսեք ինչ վերնագրեր են գրում, մեր այդ ընկերոջ նկարների տակ ինչեր են գրում, ինչ կոչեր են անում,
ոնց են սպառնում։ Հələ մի հատ մտեք ծանոթացեք ու արձագանքեք։ Ուրեմն ես կոչով եմ անդես գալիս, սիրելի Facebook-յան ընկերներ։ Առաջին հերթին իրավապահ մարմինները պետք է կարգ ու կանոն հաստատեն Հայաստանում, Հայաստանի Հանրապետությունում, մարզերում, գյուղերում, որովհետև այո, ամեն տեղ էլ մարդկանց վախեցնում են։ Իմ տեսակին չեն կարող վախեցնել։ Տո շմաշելի ժլարփի տղա ուզմալի իմ տեսակին չեն կարող վախեցնել։ Բայց կան մարդիկ, որոնք ավելի հեռուն են մտածում, ավելի խելացի են, այդ մարդիկ մի ուրիշ ձև են այս ամենը ընդունում։ Ուրեմն իրավապահ մարմինները անմիջապես պետք է զբաղվեն եւ արձագանքեն այս կոչին, հետևողական լինեն եւ այդ սպառնացողներին կանչեն պատասխանատվության։ Մի հատ կարգ ու կանոն հաստատեք ու խոսքը զողում եմ 17+-ին իրենց տասոչիկներին։ Դուք բախտները տարա հանկարծ փորձեք մեզ հետ խուժանի կամ ձեր այդ սպառնալիքների լեզվով մեզ ինչ որ մի բան լսեցնեք կամ ինչ որ մեր ընկերներին ձեր տասոչիկների միջոցով ինչ որ բան լսեցնեք ձեր մոմենտով ուզենակ մեր դուխը կոտրեք որ մենք հետ կայնենք մեր պայքարից միշտ ասել ենք հիմա էլ ենք ասում մենք չենք կոտրվելու մենք պայքարելու ենք մինչև վերջ ու то 17+ չլնեք ուզում 100+ լնեք ուզում 18+ լնեք դուք 0 եք դուք ոչ չություն եք այդ տասոչիկներ այդ կոշիկ լիզողներ այդ 27 տարի ընտրությունների ժամանակ փող վերցնողներ տասով կանողներ որ հիմա ձեզ տենց բեսամ լավ տղեկ դնեմ այդ թուլ եք դուք տասով չկեք բառից բուն իմաստով դուք տասով չկեք դուք արա հանգարց չմտածեք որ դուք ձեր մոմենտով շմաշներ եք ինչ եք դուք հանգարց չմտածեք որ հեղինակություն ունեցող դուք լավ տղեկ եք դուք ուղղակի հասարակ օգտագործվող տրապք եք եւ տասովչիկներ եք հիմա ձեր տեսակը մեր տեսակին էլ մի հատ հենց ուզում է լսսնի նամակներով ձեր այդ թուլեքով որ այն նայեք եթե դուք ձեր պայքարը շարունակեք ձեզ համար վատ կնի այդ թուլեք այդ դուք եք սաղորը տապարած շմայսիկներ եք ինչ եք չգիտեմ ովքեր եք այդ դուք եք սաղորը տապարած բախկված որ միտեղ է դուրս եք գալի 100-200 հոգով սեն խմբավորված եք դուրս գալի իսկ իմ նման տեսակը մեր ընկերներին նման տեսակները մենակ են ֆրֆռում ու սաղորն է մետրոներ են ֆրֆռում սաղը դե գիտեք մենք որտեղ ենք գտնվում մենք օրեկան է գտնվում ենք այնտեղ որտեղ կարիք եղած դեպքում որ դուք հանգարց փորձեք ինչ որ օրենքից դուրս քայլեր անեք իմ ընտրությանը ստիրանաք իմ կողմից դուք լավ գիտեք որ արժանանալու եք համապատասխան գնահատականի Սիրելի ընկերներ, ինչ էի ուզում ասեմ, մի 15-20 րոպե առաջ, չնայած ես իմ վրա նամակներ հլա որ չի եկել, բայց ես իմ ընկերոջ հետ էի նոր խոսում, ես առանց իր թույլատրությամբ իհարկե իր անունը չեմ ասի, եզում հետ էի խոսում, բայց իմ շատ լավ մտերիմ ընկերոջ հետ էի խոսում, Զրույցի մեջ մեր ընկերը ինձ ասեց, որ կան մարդիկ, հայտնվել են մարդիկ, դուք բոլորդ կարող եք հետևել Facebook-յան այդ գրառումներին, այո, ես էլ իմ ընկերն էլ երեք հանրապետության հրապարակում ենք եղել, զուտ մի նպատակով, որ կարիք եղած դեպքում մենք տեր կայնենք մեր ընտրությանը եւ սրբորեն պաշտպանենք մեր ընտրությունը Մեզ ոչ մեկը ոչ ուղղորդելա, ոչ չէ կարա ուղղորդի։ Մենք ունենք մեր գաղափարը, մենք ենք ընտրել, մենք էլ պետք է պաշտպանենք իմ գաղափարը էդի է, ինձ թվում է իմ ընկերոջ գաղափարն էլ է էդի, որտեղ մենք բավականին երկար ժամանակ շփվում ենք եւ մեկս մեկի գաղափարին արդեն լիարժեք ծանոթ ենք։ Դրա համար ես իրավունք եմ վերապահվում իմ ընկերոջ անունից
իր գաղափարի անունից մի երկու բառ ասեմ, որովհետև իմ գաղափարն էլ է հենց նույն այդ գաղափարը։ Սիրելի ընկերներ, դուք բոլորդ գիտեք Facebook-յան ընկերներ, որ ինձ ոչ թավիշ է հետաքրում, ոչ էլ ինչ որ մեկին ես թույլ կտամ, որ ինձ ինչ որ մի բան ուղղորդի, ես ունեմ իմ սեփական խելքս, ես ինչ անում եմ, իմ սրտից թելանդրանքով եմ էտի անում, իմ համոզկանքով եմ ես անում։ Ինչ է իմ պայքարի իմաստը, նույն էլ իմ ընկերոջ, որ երեք նույնպես ինքը գտնվել է հանրապետության հրապարակում, մենք օրենքներից դուրս ոչ մի բան չենք անելու, ոչ մի սադրանքի մենք չենք տրվելու, բայց եթե նկատեցինք, որ ինչ որ մեկը փորձում է ուժի խուժանի ըստ իրենց հայտարարության այդ 17 պլյուս շինքից համար, այդ 18 պլյուսի արած արտահայտություններով, եթե իրանց արած այդ արտահայտություններով, իրանց այդ խոսակցություններով, որ թաթաններ են տալի, մեզ վախեցնում ենք, այ էսա գալու ենք, փշրելու ենք, չեժոքաստելու ենք, հենարաններն ենք ջարդելու, այդ տհազ Վազգե Մանուկյան այդ ելույթները, լսելով իրենց ելույթները, այո, ես որպես ընտրող քաղաքացի, իմենը ես ճանաչելով այդ 17 պլյուսին, որ իրենք հանցագործ մարդասպան քաղաքական թալանչի քաղաքական գործիչներ են, այո, ես մտահոգված եմ իմ ընտրությանս համար եւ ամեն ցույցի ժամանակ ես պարտավորված եմ լինելու եւ գտնվելու եմ այնտեղ, որտեղ իրենք կհավաքվեն, եթե կարիքը որ եթե ու կտեսնեմ, եթե իրենց այդ ցույցերից չափերը կանցնեն խուժանի լեզվով կհարցակվեն իմ ընտրությանս վրա, այո, ես երդվել եմ, հիմա էլ եմ երդվում, ես սրբորեն պաշտպանելու եմ իմ այդ ընտրությունը։ Նորից եմ ասում, անկախ մեզ չի հետաքրում ովքեր են իրանք լել, ինչքան իրանց փող ունեն, ինչքան իրանց հետևից քայլող հաստավզեր տասովչիկներ ունեն։ Մեզ համար պոֆիգ, այդ այս է զրո, մի հատ որպես պոլիտտրապկա։ Եթե իրանք մտածում են, որ իրանք իրանց այդ փողերով, իրանց այդ հաստավզերով, այդ տասովչիկներով կարող են մեր դուխը կոտրել, ու այսօր էլ որ մեր հնգերոջը նամակներ են ղրգում, փակ համարներից զանգում են, առանց դեմքի ֆեյքերը, որ նամակներ բան են ղրգում, այ տեսեք ասում, եթե դուք հանգարց շարունակեք պաշտպանել վարչապետին, ձեր ընտրությունը ելույթներ ունենաք, ապա մենք ձեր հետևից մարդ ենք ուղարկելու, ձեզ խփել ենք տալու։ Դե չուղարկողի մաման սաղ աշխարհը նեհեցանի, Facebook-յան ընկերներ ջան, քույրեր եւ մայրիկներ ջան, հազար ներողություն։ Այդ թուլեք Հետո որ ընկերոջս հետ խոսել է կամ նամակներ է ուղարկել, խոսքս իրենց է վերաբերվում։ Դուք բախտները չփորձեք, ձեր այդ փակ համարներով, փակ էջերով մեզ վախեցնեք։ Նորից եմ ասում, մենք վախող տեսակը չենք։ Ու այդ 17 պլյուսի այդ հապտպուկներին եմ կոչանում, այն մարդկանց, ովքեր նամակներ են գրում եւ զանգեր են անում, մեզ ուզում են վախեցնեն, որ մենք հրաժարվենք մեր պայքարից։ Լսեք արա, այ լակոտներ, այ 27 տարի ընտրությունների ժամանակ 10-ով կանողներ, այ 10-ով չիկներ։ Լսեք ինչ եմ ասում ձեզ։ Այ այրան ծարավներ, այ խուլիգաններ, որ այս 3 տարի է դուք ծարավ եք մարդ ծեծելուց, խուլիգանություն անելուց, այրյունից, մեր աղջիկների հետևից ռեպլիկաներ խփելուց, այ դուք դրա ծարավներն եք։ Լսեք ինչ եմ ասում ձեզ։ Դուք իշքան մտածում եք, որ դուք իշքան կաք, ես ձեզ խորհուրդ եմ տալիս այդ նամակ գրողներին, զանգողներին, հազարապատիկ դիմացինիդ գնահատի, որ ինք այդքան կա, որ ցանկացած քայլ, եթե դու հանգարց փորձես, որ դու ցույց տաս անօրինական ճանապարհներով, որ դու կաս, հաստատ հազարապատիկը 100% ստանալու ես դիմացինից քո քաղաքական ծնողների գլխավորությամբ, քաղաքական պապաների տեղ կեթաս կփոխանցես, 17 պլյուսից որ մեկի ղեկավար ուզում է լինի, մեզ Մարսելանո, մենք մեր մարդիկ մեր կողմից 3 տարի առաջ մերժված, անտեսված, արհամարված մարդիկ են։
Իրենք իրենց քաղաքական կյանքով մեզ ինձ որպես ընտրող քաղաքացի ապացուցել են, որ իրանք մարդասպան խուլիգան թալանչի այրան կարոտ ծարավ սրիկա կեղտեր են, բոնժեր են։ Այդ Վազգեն իդիոտ Վազգեն Մանուկյանի նման բոնժեր են, իդիոտներ են։ Ու ձեր նման այդ խուլիգաններն էլ հիմա մեր տեսակին, որ մենք պայքարում ենք մեր ընտրության համար, որ ասում ենք, արա ախպերս, եղբայր, մենք ձեզ մեր ընտրությունը չենք տալու, հելեք սկտիրել եք, հազար ներողություն, հելեք ռադներ եղեք, մենք մեր ընտրությունը չենք տալու ձեզ, որովհետև զզվում ենք ձեզնից, որովհետև դուք մարդասպան եք, արա հազիվ ենք մենք պրծել ձեզնից, այդ կեղտեր, այդ 17+, դուք հիմա էլ ման եք գալիս գտնում եք ակտիվիստներին, որ իրենց ընտրությունն են պաշտպանում, իրենց ընտրության համար պայքարում են, ու մի հատ էլ նես քսիֆներ եք ուղարկում ձեր մոմետով, ասում եք այ խելոք մնացեք, թե չէ ձեր հետևից մարդ կգա։ Արա ուզում եք ձեր կանանուց մեր հետևից ուղարկեք, ուզում եք ձեր տասոչկներին ուղարկեք, ուզում եք դուք եկեք, արա դուք մեզ համար եղած ու չեղած, մենք ձեր ձեռագիրը ձեզնից լավ ենք ճանաչում, որ դուք ինչ չեք ընդունակ, այդ թուլեք, այդ 17+-ի տասոչիկներ, նորից եմ ասում, հանգարց չփորձեք ձեր այդ նամակներով, ձեր այդ փակեջերով, փակ հեռախոսահամարներով մեզ ինչ որ բան լսեցնեք, դուխները թերիք հմա, այդքան արդար տղեկ եք, ճիշտ տղեկ եք, եկեք հանդիպեք, կամ մենք զանգ եք ասեք, ես իշխտեղ ես բանը այս թեմայի որով հանդիպենք, այդ զանգ էլ վախացնելը, նամակներ ուղարկելը, որը սարա, ախր մենք դուք միան դրան եք ընդունակ, այ հանցագործներ, այ 17+ մարդասպաններներ, խինուժելի ես 3 տարի ձեզ սովորացնում ենք, խոսալու ձևներ, մարդուն խաբար ուղարկելու ձևներ, նուժելի այդքան դեբիլ եք չեք հասկանում, թե դուք մտածում եք նենց ստրախի ճանապարհներով, հերվից փակ նկարներով, փակ հեռախոսահամարներով, դուք կարող եք նենց մեզ ինչ որ բան լսեցնել ու մեր դուխը կոտրեք, մեր դուխը անկոտրելի է, սիրելի Facebook-յան ընկերներ, մենք պայքարելու ենք մինչև վերջ, ու ոչ մի 17+, ոչ մի 17+-ի տասովչիկ չի կարող իր հանցագործ ճանապարհով մեր դուխը կոտրի կամ ինչ-որ մեզ մի բան ուզենա լսեցնի։ Ես կոչ եմ անում իրավապահ մարմիններին, անմիջապես ուշադրություն դարձրեք Facebook-յան այդ գրառումներին, որ իրենց գրառումներով, իրենց թաթաններով մեր ընկերոջ խոսակցությունը երեկվա, որ խոսակցություն է ունեցել Հանրապետության հրապարակից, այո, ես եմ այնտեղ եղել իմ ընկերոջ հետ, մի նպատակով, որ հարկ եղած դեպքում սրբորեն պաշտպանենք մեր ընտրությունը 17+ հանցագործ մարդասպան թալանչիներից ու միշտ ենք լինելու եւ կխնդրեմ մեր կողմից ընտրված Հայաստանի Հանրապետության վարչապետին արագ ձևերով վերջ տրվի այս ամենը։ Մենք արդեն հոգնել ենք, մեր համբերությունը ոչ թե հոգնել ենք, մեր համբերությունը էլ տեղ չունի։ Մենք կարող ենք ամեն վարքյան բորբոքվենք եւ մեզ չտիրապետենք։ Քանի որ օրի վրա այս անասունները ավելի են ակտիվանում, իրենց ավելի են հենց հզոր զգում, մեր այս թավիշը, մեր այս բարությունը, մեր արհամարանքը իրենց նկատմամբ իրենք էդի թուլություն եւ վախկոտություն են համարում։ Եվ ինչ ոնց ուզում վերջի տո կետա գալի, ոնց ուզում խոսում են, ոնց ուզում զանգում թաթա են տալիս։ Մի հատ է բռնում տանում են, 10 րոպե հետո բաց են թողում։ Սիրելի ոստիկաններ, կոչ եմ անում ձեզ, մի հատ կարգուկանոն հաստատեք Հայաստանի Հանրապետությունում, ես ասում եմ, հայտարարում եմ, եթե ինչ որ մեկը կփորձի ինձ կամ իմ ընկերներին նամակներ ուղարկի կամ զանգի ու թաթա վախեցնի, որ ես հրաժարվեմ իմ պայքարից,
հրաժարվեմ այն պայքարից, որ ես պաշտպանում եմ իմ ընտրությունս, ապա որ վարքյանին ես կամ իմ ընկերները, ում որ դուք զանգում եք, հայտնաբերեցինք, ներում բեկում ձեզ չի լինելու։ Ներում բեկում ձեզ չի լինելու։ 17 պլյուս չլինի, ով ուզում է լինի։ Եթե ինչ որ մեկը փորձեց իմ պայքարի վրով, գա իմ մոտ, ինձ վախեցնի կամ ինձ թաթա, ժողովուրդ երդվում եմ, լեզուն բառից բուն իմաստով կտրելու եմ։ Այս է, մկրատով լեզուն կտրելու եմ։ Լեզուն կտրելու եմ։ Վերջ անգամ եմ ասում, 17 պլյուս, դուք շատ զերո մարդիկ եք, ձեզնից ոչ մի բան չեք ներկայացնում, դուք մեր կողմից 3 տարի առաջ մերժված անտեսվածներ եք, այնպես որ խորհուրդ եմ տալի ձեզ, ձեր այդ 10-ովչիկներին է կարգադրեք, որ դուք շատ փոքր ֆիգուր եք 17 պլյուսով, որ դուք կարանաք ձեր այդ գրառումներով, ձեր այդ փակ համարի զանգերով, ձեր ֆեյք էջերով մեզ վախացնեք, ասելով որ այ տեսեք, եթե դուք շարունակեք պայքարելը Փաշինյանի համար, ձեզ խփելու ենք կամ ձեր հետևից գալու ենք։ Առաջին հերթին ես ինձ համար եմ պայքարում, իմ ընտրությանս համար եմ պայքարում, ես իմ պրինցիպները ունեմ, ու միջևերջ պայքարելու եմ իմ ընտրությանս համար։ Այո, այսօր Փաշինյանն է, պարոն մեր վարչապետն է, իմ կողմից ընտրված, ես ընտրել եմ պարոն Փաշինյանին, այո, ես այդ ընտրությունս պաշտպանելու եմ սրբորեն եւ ձեր նման թուլեքին, մարդասպան 10-ովչիկներին, 17 պլյուս հանցագործ թալանչիներին թույլ չեմ տալու տիրանա իմ ընտրությանս։ Խորհուրդ կտամ ձեր այդ զանգերը, նամակները, թաթանները դադարացրեք, Աստված չանի հայտնաբերենք։ Դուք այնքան անիքնասեր եք, որ փակ էջերով, փակ հեռախոսահամարներով դուք այդքան համարձակություն չունեք ձեր դեմքով կայնեք խոսակ, ձեր դեմքով նամակներ գրեք կամ ձեր հեռախոսահամարով զանգեք։ Դուք ձերը սաղ փակ է։ Էջերը փակ, հեռախոսահամարները փակ, ու տենց էլ դուք ուզում եք այդ փակ միջոցով ուզում եք մեր վրա ազդեք։ Մեր տեսակը ոչ կկոտրվի, ոչ կոտրվող է եղել, ոչ է ձեզանից կարա ձեր այդ զանգերից, ձեր այդ նամակներից կարա ինչ-որ ձեր լեզվով ասած ստրախույտի։ Հակառակ դեպքում ձեզ կհայտնաբերի պատահական ու ձեր արած այդ սպառնալիքների համար ձեր լեզուն կկտրի, ձեր պապաների լեզուներն էլ հետը, ձեր պապաներին էլ փոխանցեք, հանգիզ վերընկեք ձեր տեղները, այդ թալանչի մարդասպաններ, այ խուլիգաններ, այ հանցագործներ, այ այրան կարոտներ, այ մարդ ծեծելու կարոտներ, այ բորձյուրների բաների վրա դորջահարներ ճռիկանող թուլեք, կարոտներ, որ 3 տարի է կարոտել եք, այ մեր սուրբ աղջիկի հետևից, որ ռեպլիկաներ բան եք խփում, այ 3 տարի է դուք դրանց կարոտն եք, որ դուք էլ չեք կարում, որովհետև ձեր մաման տեղում կլացացվի, եթե հանգարց դուք ձեզ այդ բան թույլ տաք, վարքյանական ձեր մաման կլացացվի, այդ թզուկներ, այդ թուլեք, հիմա ձեր տեսակներ մեզ նամակներ բանա ուղարկում, փակ համարներից զանգումա, որ նայեք ձեր հետևներից կգաք, արեք, ձեր կնանուց ձեռը բռնեք, եկեք, սպասում ենք, մեծ հաճույքով կդիմավորենք, ձեր կնանուց ձեռը բռնեք, եկեք, սպասում ենք ձեզ։ Իմ ընկերը հիմա ինձ նայում է, ուզում եմ անուն իհարկե չեմ տալ առանց իր թույլատվության, եղբայր մենք այն տեսակն ենք, որ մեզ ոչ մեկը ոչ կարա ինչ որ իր գրառումներով, փակ հեռախոսահամարներով ինչ որ մի բան լսցնի կամ մենք վախենանք, իրենց ամեն մի զանգը, ամեն մի նամակը մեզ ավելի է ոգևորում, մեզ ավելի է ջղայնացնում, որ վերջնականապես իրանց
քաղաքական ծանողներին հերներ անիծենք։ Հերներն անիծենք, այո։ Դուք չհանգարց չկռվեք, հանգարց ձեր չափերը չանցնեք այդ 17+-ի 10-ով չիկներ, այդ 17+, դուք հանկարծ, մեր այս սերը, բարոյությունը, մենք գիտենք, որ ձեզ մի հատ մահանա պետք է, ու մենք այդ սադրակներին չենք եթալու, մենք ասել ենք, մենք հիմա էլ եմ ասում, մենք եթալու ենք քայլերի այն ժամանակ, երբ որ զգացի, որ դու ուժի լեզվով, հա արին կայնի գորրամբա գոր հաչի, շան նման հաչեցեք, դա մեզ չի տակրում, շան նման հաչեցեք, բայց որ ափերից դուրս եկաք, հարցակվեցիք ուժի լեզվով իմ ընտրությանից վրա, այդ ժամանակ ձեր ոտները ջարդելու եմ, ձեր ոտները, ձեռները ջարդելու եմ, եթե ափերից դուրս գաք, հարցակվեք իմ ընտրության վրա, դուք դա լավ գիտեք, իսկ դուք ձեր այս ցույցերով, բանով, որ ուզում եք սադրեք մեզ, մենք այդ սանդրակի չէ, հա հելեք, ֆրվրացեք, ձեր փողերը բաժանեք զավոդներից, գործարաններից մարդկանց վախեցրեք, բերեք, մի 2-3 ժամ քայլեք, ձեր այդ էշշ խոսակցություններով արդեն բանով եք երգում, խնդամ ձեր վրա, դուք ուղակի ողորմելի կենթանիներ եք, այսքան մի բան։ Սիրելի Facebook-յան ընկերներ, այսքանն էի ուզում տեղեկացնեմ։ Ես հաստատ համոզված եմ, որ այդ 10 օջիկները 17+-ի նայելու են այս ելույթը, որովհետև իրենք հետևում են, նայում են։ Ես 100% համոզված եմ։ Ու թող իմանան, գտնվելու են։ Իրենք այդ փակ համարով զանգողները, այդ փակ էջերով նամակ գրողները, որ սպառնում են, հայհոյում են, օ, ձեզ խփելու ենք։ Մենք ձեզ մոտորապես պատկերացնում ենք ովքեր եք դուք, բայց ձեր քաղաքական պապաներին ճանաչում ենք։ Ձեր քաղաքական պապաներին կեթակ կասեք, որ տղաները ձեր հետևից գալու են։ Ձեր հետևից գալու են։ Ես նորից եմ ասում, թող որևէ մեկը չմտածի անկախ վզի հաստությունից, փողի քանակից, որ իրենք արտոնյալ են, ինչ ուզեն կարան անեն։ Օրենքներից դուրս, ճշտից դուրս, լսեք ինչ եմ ասում, 17+, օրենքներից դուրս, ճշտից, մարդկայնությունից դուրս, եթե ինչ-որ մեկը փորձես քայլեր անի, տեղում ոչ չանալու է, ոչ մի խոսակցություն չի լինելու, տեղում ոչ չանալու է, վсё։ Այսքան մի բան, մեր պայքարը անկոտրուն է, մեր վախեցնող չի ծնվել և չի ծնվելու, մենք ունենք մեր խելքը, մենք ունենք մեր գաղափարը, մենք կատարել ենք մեր ընտրությունը, այո, մեր ընտրության համար միջևերջ պայքարելու և սրբորեն պաշտպանելու ենք։ 17+ չլնի, հաստավից չլնի, ես իմիշտ թաղային հեղինակություն 10 օջիկ չլնի, անկախ փողի քանակից, անկախ իրա հետևի 10 օջիկների հաստավզերի քանակից, ով ուզում ալնի, բախները չբորցեք, մեզ հետ հարց ունենաք, բախները չփորձեք, մեր տեսակետ հարց ունենաք, մամաները տեղում լացացվելու է, առանց վարքյան կորցնելու, այսքան մի բան, սիրելի ժողովուրդ, լավ եղեք կապի մեջ։